Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆոյետերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Տեղ գյուղի հատվածում է տեղի ունեցել միջադեպ հայ և ադրբեջանցի սահմանապահների միջև։ Ադրբեջանական տարածք անցած, կամ ավելի ճիշտ կլինի, ադրբեջանի հսկողության տակ գտնվող տարածք անցած հայ հովի հետ բերելու հետ կապված, որի արդյունքում ադրբեջանական կողմն ունի վիրավոր։ Ակնհայտ է, որ այսօր այնիշ կատարվում է հայ-ադրբեջանական սահմանին, բավականին լուրջ մտահոգության տեղիք է տալիս, որովհետև վստահ ենք, որ սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի աշխատանքների իրականացման դեպքում հնարավոր էր որոշակիորեն թոթափել լարվածությունը և վերջնականապես սկսել քայլեր ձեռնարկել խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Սակայն այսօր ակնհայտ է դառնում, որ այս իրավիճակում խաղաղության պայմանագրի մասին խոսելը ավելորդ է, իսկ սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի ապագան մշուշոտ։ Մշուշոտ, որովհետև կարծես նոր գործընթաց է սկսվում, և այդ մասին նաև Հայաստանի կառավարող շրջանակներից որոշ ներկայացուցիչներ են նաև նշում, որ մի գուցե հնարավոր է նաև սահմանների ճշգրտում և փոխանակություն անել կամ տարածքների փոխանակություն անել մինչև սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի աշխատանքների ավարտը և առանց նրա այսպես տեղեկատվության տրամադրման և եզրակացության։ Այդ դեպքում ակնհայտ է, որ ավելորդ է դառնում սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի աշխատանքն ըստ էության։ Սա վտանգավոր է, որովհետև հենց ի սկզբանե այս հանձնաժողովի աշխատանքների հիմքում դրվել էր պայմանավորվածություն, ուրեմն ընդունելի քարտեզի մասին որոշումներ կայացնելու և երկկողմ ընդունելի քարտեզ մեջբերելու հետ կապված։ Սակայն այս պահին Հայաստան և Ադրբեջանը կարծես քարտեզի հետ կապված պայմանավորվածություն չունեն, ավելին մոտ ապագայում նման պայմանավորվածության մասին խոսել կարծում ենք ավելորդ է լինելու։ Եվրոպական կառույցների կողմից առաջ քաշված 1975 թվականի քարտեզի մասին կողմերը արդեն չեն խոսում, Ադրբեջանը տևական ժամանակ հետո հայտարարեց, որ իրենց նման առաջարկ չի արվել, ըստ էության անհարմար վիճակի մեջ դնելով եվրոպացի գործընկերներին, որովհետև բաց այդ, այդ մասին Եվրոպայում նշվել էր, որ կողմերը տվել են իրենց համաձայնությունը 75 թվականի քարտեզի հիման վրա շարունակել սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի աշխատանքները։ Հիմա հանձնաժողովի աշխատանքները դադարեցված են, և այն գործընթացները, որոնք տեղի են ունենում, կարծես տեղի են ունենում բանավոր պայմանավորվածությունների հիման վրա, որովհետև ընդունելի է արդեն դառնում կողմերի համար, որ կարելի է տարածքների փոխանակում անել նաև առանց հանձնաժողովի եզրակացության։ Սա վտանգավոր է, որովհետև առանց փաստաթղթի տարածքների փոխանակումը չի ենթադրում, որ այն ունենալու է իրավական ուժ։ Ավելին, ցանկացած պահին Ադրբեջանը հայտարարելու է իր դժգոհության մասին և քայլեր է ձեռնարկելու նոր տարածքներ գրավելու և իր երկրի տարածքին միացնելու համար, հիմք ընդունելով այն հանգամանքը, որտեղ քանի որ չկա սահմանազատման սահմանագծման հանձնաժողովի եզրակացությունը, դեռևս իրենք քայլեր են ձեռնարկում իրենց կարծիքով Ադրբեջանա պատկան տարածքները հետ բերելու, և երբ որ կլինի սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովի եզրակացությունը, նոր դրանից հետո կսկսեն քայլեր ձեռնարկել որոշ տարածքներ հետ տալու և որոշների վերաբերյալ իրենց սուվերենությունը վերջնականապես ամրապնդելու համար։ Մոտավորապես այնպիսի տեքստ, որ ասվում էր 20 թվականին, երբ որ տեղ յուղի հատվածում, շուրնուխի հատվածում տարածքներ էին տրամադրվում, նշում էին, որ հետո փոխանակում են կանելու և որոշ տարածքներ Ադրբեջանը վերադարձնելու է։ Անցել է շուրջ 4 տարի, և ակնհայտ է, որ Ադրբեջանը ոչ մի տարածք չի վերադարձրել և չի էլ վերադարձնելու։ Բայց զարմանալիորեն սահմանների ճշգրտման և տարածքների փոխանակության վերաբերյալ խոսում է միայն Հայաստանը։ Ադրբեջանից նման ելույթներ մենք չենք լսել, ավելին այս պահին չկա համաձայնություն, թե ինչ տարածքներ է Ադրբեջանը վերադարձնելու Հայաստանին։ Մենք այսպես հիպոթետիկ առումով, այո, կարող ենք կարծիք կազմել, որ Արծվաշենի հատվածը, որոշ հողեր, որոնք գտնվում են ադրբեջանական օկուպացիայի տակ, Ադրբեջանը պետք է որ վերադարձնի, բայց դրա վերաբերյալ պաշտոնական Բաքուն որովիցե հայտարություն չի արել, և դատելով Բաքվի վարքագծից մտադիրել չէ նման հայտարություններ անելու, որովհետև իրենց կարծիքով իրենք հաղթած կողմ են, և հետևաբար Հայաստանը անընդհատ պետք է զիջի, և այն սահմանները, որոնք իրենք նպատակահարմար կգտնեն, Հայաստանը պետք է վերադարձնի Ադրբեջանին։ Սա վտանգավոր գործընթաց է, որը անխուսափելիորեն բերելու է ռազմական բախման։ Ինչու? Որովհետև գալու է մի պահ, երբ Ադրբեջանի
պահանջները եւ ախորժակը այնքան է մեծանալու, որ այլևս սպառնալիք է լինելու ընդհանուր Հայաստանի Հանրապետության գոյության եւ Հայաստանի քաղաքացիների ֆիզիկական անվտանգությանը։ Սա անկասկած բերելու է լարվածության նոր մակարդակի, որը անխուսափելիորեն կարող է հանգեցնել ռազմական նոր բախման։ Մոսկվան սրա հետ կապված հայտարարություն է տարածել, կոչ անելով կողմերին նվազեցնել լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին եւ վերադառնալ նոյեմբերի 9-ի ձևաչափին, այսինքն սկզբում ստեղծել սահմանազատման սահմանագծման հանձնաժողովը, ստեղծվել է այդ հանձնաժողովը, կա հետո շարունակել քայլեր ձեռնարկել, ընդհանուր ընդունելի քարտեզ ընդունել, դրանից հետո նոր միայն հանձնաժողովի եզրակացություն ունենալով սկսել սահմանազատում եւ սահմանագծում։ Սակայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այս վերջին գործընթացների դատողությունից երևում է, որ հակառակ process-ն է սկսվել եւ սկզբում սահմաններն են կիսում, հետո նոր մտածում են, որ երկրին այդ սահմանը պատկանում կամ որ երկրին դա չի պատկանում։ Սա վտանգավոր է եւ սրա վերաբերյալ հետեւություններ է պետք անել, որովհետեւ ադրբեջանցիների հետ առանց փաստաթղթի ինչ որ բան պայմանավորվել անօգուտ է։ Ադրբեջանցիները այսօր կարող են համաձայնվել վաղը հերքել իրենք իրենց իսկ հայտարարությունը, նշելով, որ Հայաստանը ագրեսիա է ձեռնարկում եւ իրենք ուղղակի այդ ագրեսիային պատասխանում են։ Սա ադրբեջանական գործելավորն է, բազմաթիվ անգամ ենք մենք սրան հականատես եղել։ Այն որ տարածաշրջանային հարցերը պետք է լուծվեն 3 գումարած 3 ձևաչափի շրջանակներում, իրանական կողմը բազմիցս անգամ շեշտել է այդ մասին։ 3 տեղեկատվություն տարածված է, որ Ռուսաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչներն են քննարկումներ ունեցել նույն 3 գումարած 3 ձևաչափի կարեւորության եւ տարածաշրջանային խնդիրները այդ ձևաչափի շրջանակներում լուծելու նպատակահարմարության մասին։ Ակնհայտ է, որ տարածաշրջանը սկսում է 3 գումարած 3 ձևաչափը առաջ տանել եւ կարեւորություն տալ այդ ձևաչափին, եւ բոլոր այն պայմանագրերը, որոնք ըստ էության կստորագրվեն առանց այդ 3 գումարած 3 ձևաչափի մեջ մտնող պետությունների, մասնավորապես առաջատար 3 տերությունների գիտության եւ ցանկության, ըստ էության չեն ընդունվելու այդ պետությունների կողմից։ Սա է, եթե ընդհանուր այսպես պատկերացնենք, այն տրամաբանությունը, որ կա Իրանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի հայտարարությունների մեջ, անպայման 3 գումարած 3 ձևաչափի շրջանակներում փորձել լուծել բոլոր արկա խնդիրները։ Հայաստանը ըստ էության այդ ձևաչափի մեջ է, այդ գործընթացի մեջ է, որովհետեւ տնտեսական առումով դա նույնպես մեծ ձեռնտու է։ Տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակում սա ըստ էության այն է, ինչին ձգտել է միշտ Հայաստանը, սակայն միշտ էլ Հայաստանը դուրս է մնացել տարածաշրջանային բոլոր նախագծերից, որովհետեւ ունեցել է Արցախի խնդիր, որովհետև ինչպես Թուրքիան էր նշում, հայ-ադրբեջանական հարաբերությունները Արցախի հետ կապված կամ Արցախով պայմանավորված քանի կարգավորված չեն, Հայաստանը չի մասնակցելու այդ ծրագրերին։ Հիմա փաստացի Արցախի խնդիրը Ադրբեջանը լուծել է զավթելով այն միջազգային հանրության լուր համաձայնությամբ, եւ հիմա այդ խնդրը չկա երկու երկրների միջև հարաբերություններում, համենայն դեպս պաշտոնական հայտարարությունների մակարդակով։ Հետևաբար ի՞նչն է խանգարում Հայաստանին եւս ընդգրկել այդ տարածաշրջանային մեգանախագծերի մեջ։ Պարզվում է, որ խանգարում է ինքը Հայաստանը, որովհետեւ Ադրբեջանն ու Թուրքիան ըստ էության չեն ցանկանում, որ առհասարակ Հայաստանը տնտեսական որովիցե օգուտ ստանա, որովհետև տնտեսական օգուտ ավտոմատ կերպով նշանակելու է ներդրումների ավելացում երկրում, ավտոմատ կերպով նշանակելու է հարկերի ավելացում պետ բյուջեի եւ ռազմական պոտենցիալի ամրապնդում։ Սա է գլխավոր խնդիրը, որ մտահոգում է Թուրքիան եւ Ադրբեջանին։ Դրա համար որովիցե նախագծեր, որտեղ Հայաստանը կա, Թուրքիան եւ Ադրբեջանը չեն մասնակցելու կամ ամեն ինչ անելու են, որ Հայաստանը դուրս մնա այդ նախագծերից։ Հիմա նույնը 3 գումարած 3-ի հետ կապված։ Նրանք բազմիցս առաջ են քաշել այսպես կոչված Զանգեզուրի միջազգի գաղափարը, ակնհայտորեն վիճեցնելով նաև նոյեմբերի 9-ի արձանագրությունները ենթակառուցվածքների ապաշրջափակման հետ կապված։ Այդ ապաշրջափակումը ներկայացնելով Զանգեզուրին միջանցք երևակայական այսպես բարակապակցությամբ, իսկ Ալիևը ինքն է ընդունել, որ դա իր երևակայության արդյունք է, որովհետև որովիցե միջազգային պայմանագրում, որ ստորագրել է Հայաստանը, Զանգեզուրի միջանց բարակապակցություն գոյություն չունի։ Հետևաբար, այն խնդիրները, որոնք կան տարածաշրջանում, միայն կարող են լուծվել այն դեպքում, երբ Թուրքիան եւ Ադրբեջանը հրաժարվեն իրենց ռազմատենչ հայտարարություններից, հրաժարվեն Զանգեզուրի միջանցքի գաղափարից եւ նստեն բանակցությունների սեղանի շուրջ տարածաշրջանային ենթակառուցվածքները ապաշրջափակելու եւ իրոք տարածաշրջան խաղաղություն բերելու համար։ Իսկ Զանգեզուրի միջանցքը միայն Թուրքիային եւ Ադրբեջանին պետք չէ, կան միջազգային խոշոր խաղացողներ,
ում պետք է Զանգեզուրի միջանցքը։ Մի մասին դա պետք է կենտրոնական Ասիայի հետ կապը անխափան կապն ապահովելու համար, մի մասին դա պետք է Իրանի հյուսիս թափանցելու հնարավորություն ունենալու համար, հայ-իրանական սահմանին մոտ լինելու համար։ Այսինքն աշխարհաքաղաքական շատ լուրջ զարգացումներ են ընթանում, եւ այս պարագայում Զանգեզուրի միջանցքի խնդիրը կրկնում եմ, սա զուտ թուրք-ադրբեջանական, այսպես կամայականության կամ կապրիզի խնդիր չէ, Զանգեզուրի միջանցքը բավականին լուրջ հարց է, եւ այս պարագայում Հայաստանը պետք է հենվի տարածաշրջանային իր գործընկերների եւ դաշնակիցների վրա, դիմագրավելու թուրք-ադրբեջանական եւ նրանց մեջքին կանգնած աշխարհաքաղաքական խոշոր կենտրոնների մտադրություններին, ամեն կերպ տիրանալու այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին եւ դուրս գալու դեպի կենտրոնական Ասիա եւ դեպի Կասպիսը։ Այս խնդիրն է, որ Հայաստանը պետք է կարողանա իր համար սահմանել եւ կարողանալ այս հարցը կարգավորել, որովհետեւ այս ամենն արվելու է Հայաստանի եւ հայ ժողովրդի կենսական շահերի հաշվին, եւ այս հարցում նաեւ դիվանագիտական ճկունությունը պետք է, դիվերսիֆիկացիա, այո, պետք է, սակայն պետք է հրաժարվել մեկը մյուսի հաշվին քաղաքականություն իրականացնելուց, որովհետեւ դա լավ տեղ չի տանելու։ Եվ վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, կապ ունի Իսրայելի հետ եւ Թուրքիայի հետ։ Ինչու Թուրքիա, որովհետեւ հերթական անգամ փորձենք ցույց տալ Թուրքիայի ելքդիմի պահվածքը եւ Թուրքիայի կեղծ բարեկամության մասին հայտարարությունները, որ անընդհատ հնչում է Էրդողանից եւ թուրքական կառավարող վարչակազմից։ Օրեր առաջ Իսրայելը հարվածներ էր հասցրել Գազայի փախստականների ճամբարին, որի արդյունքում զոհվել էին նաև Համաս կազմակերպության ղեկավարի ընտանիքի անդամները։ Եվ հիմա ուշադրություն, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը հորդորում է Իրանին հարվածներ չհասցնել Իսրայելին, կապված Դամասկոսում իրանական հյուպատոսության վրա իսրայելական հարձակման հետ, իսկ Էրդողանը ցավակցում է Համասի ղեկավարին, նշելով, որ Իսրայելը անպայման պետք է պատժվի իր արած հանցանքների համար։ Այսինքն ստացվում է, որ Արյունը արյան նկատմամբ նրանց վերաբերմունքը այդպիսին է. թուրքական կառավարությունը, թուրքական վերնախավը ոչ մի բանի առաջ կանգ չի առնելու։ Հետևաբար նրա հետ հարաբերություններում շատ զգույշ է պետք լինել, որովհետև այնիչ ասում է Էրդողանը, չի նշանակում, որ նա այդպես էլ մտածում է, որովհետև թուրքական քաղաքականությունը, որը ըստ էության հիմնված է բրիտանական քաղաքականության վրա, այն առումով, որ վնասիցել են բրիտանացիները փորձում օգուտ քաղել, սա բրիտանական քաղաքականության բնորոշ գիծն է, հիմա Թուրքիան նույնն է շարունակում անել։ Մի կողմից Իսրայելին անընդհատ քննադատում է նրան, մեղադրելով անգամ ցեղասպանության մեջ, մյուս կողմից հորդորում է Իրանին հարվածներ չհասցնել Իսրայելին, ում ինքը մեղադրում է ցեղասպանության մեջ, հետևաբար ինքը եւս պետք է շահագրգռված լիներ ըստ իրենց հայտարարությունների, որ Իսրայելը պատժվեր։ Սակայն պարզվում է, որ այդպես չէ, որովհետեւ մեծ քաղաքականության մեջ չկան հավերժական դաշնակիցներ եւ թշնամիներ, կան հավերժական շահեր։ Սա Թուրքիայի արտաքին քաղաքականության հավատամքն է, եւ մենք նոր սկսելով Թուրքիայի հետ ինչ որ գործընթացներ, սրան մեծ ուշադրություն պետք է դարձնենք, եւ Թուրքիայի հետ հարաբերություններում բանակցությունների ժամանակ լինենք բավականին զգույշ եւ բավականին զգոն։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքան է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։